Քրեական ոստիկանության գլխավոր վարչությունում տեղեկություններ էին ստացվել, որ Տիգրան Մեծի Պողոտայի 33-ամյա մի բնակիչ Մերսեդես Մակնիշի իր մեքենայում ապօրինի զենք և ռազմամթերք է պահում։ Ձերբերված օպերատիվ տվյալների իսկությունը ստուգելուց հետո հունվարի 10-ին կասկածվողը մեքենայով հանդերձ բերման ենթարկվեց ոստիկանության Էրեբունու բաժին։ Մեքենայից հայտնաբերվեց երկու ատրճանակ, ձայնային լուսարձակի երկու փամփուշտ, F1 տիպի նռնակներ պայթուցիչներով, սվին դանակ, որսորդական դանակ, գիշերային հեռադիտակ և 7.62 մմ տրամաչափի ինքնաձիգի 72 փամփուշտ, որոնք արգրավվեցին։ Նշանակվել է դատաձգաբանական փորձաքննություն, հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։